Երեք պատճառ, թե ինչու դիետաները արդյունք չեն տալիս։ Առաջին պատճառը՝ խիստ սահմանափակումներ։ Օրգանիզմը մտնում է սթրեսի մեջ, երբ հասկանում է, որ այլևս չի կարող ուտել այն մթերքները, ինչ որ սիրում է։ Կորտիզոլը բարձրանում է, նյութափոխանակությունը դանդաղում է, ու քաշը կամ չի իջնում, կամ էլ իջնում է և նորից ետ վերադառնում։ Երկրորդը՝ կարճաժամկետ մոտեցում։ Երբ դիետան ավարտվում է, հին սովորությունները կրկին վերադառնում են։ Երրորդը՝ մկանների կորուստ և ոչ ճարպի։ Շատ դիետաների մեջ սպիտակուցները քիչ են, այդ պատճառով մարդիկ կորցնում են մկաններ, ինչպես նաև չեն ունենում էներգիա։ Արդյունքում վնասվում են մկանները, դանդաղում է նյութափոխանակությունը և մարդը կրկին չի ստանում լիարժեք լավ արդյունք։ Եթե ուզում ես նվազեցնել քաշդ գրագետ սնվելով և ամենակարևորը փոխելով քո սովորությունները, ես կարող եմ օգնել քեզ այդ հարցում։ Դիր պլյուս կամ էլ գրիր ինձ անձնական նամակով։